Արտահայտեշ Տայբենարանին։ Ձեզ բոլորին ցանկանում եմ բարի դիտում։ Lion mode, FM mode, Bluetooth mode. Lion mode, FM mode, Bluetooth mode. Bye.
ես գիտեմ, որ մենք հաճախ կհանդիպենք, չէ՞ որ ամեն գիրք կարդալիս նրա միջից կյոպտաս ինձ։ Այ բենարան, մեր փառավոր, դու քայեր ես դարեր սիրուն, այսօրվանից մենն եք հավետ կյանքի բոլոր ճամփաներում։ Միշտ էլ պիտի քայլենք ձեզ հետ, ձեզնով գրենք, ձեզնով կարդանք, Սուրբ Մասոցին մեր պարտք կտանք։ Օրնանք ստացավ ու գործի լթվեց, մեզ չորչորանքով տարեր ստեղծեց, եւ այդ օրվանից անցել են դարեր, տարերն են ասել մինչև մեր օրեր։ Չեն ինչպես ծիծաղը մանկական, մենք հապահպան փոքրիկ սաներն ենք, չէ որ հայգիրը մենք լավ սերտել ենք։ Քո բավակները քեննով զորացած, հավատավ քո խոր, սիրով լսված կարդան քո գիրը քեն լավ ճանաչեն, որ հայ լինելու ձերբեք չամաչեն։ Հայոց լեզուն ունի այդ բուբեն, այս տեղծել է Մեսրոպ Մաշտոցը, այժմ գիրքը բացիր ու ինձ լսիր, և բոլոր տարերը սովորիր, քանի որ հենց տարերով ենք ասում բարեր, անպայման կրկնիր ինձ հետ տարերը, դե ինչ, պատրաստ ես, գնացի։
գտնում են, անում եք դառնում են ես իմ բարեր, ախտկադը ես է, է ըտը ժգինը, ըտկա հտը ժամայը, մշը ոչը պջը, հսը պտը հեսը, ուպկը եվ վերջում, եվ ոսը, հայոց այպեն հիմը, մել ես վիգին է, Յանա, վերև բարձրացի, վերև բարձրացի, Յանա. Ժողորջը մի վարկյան հետ որ ամբողջական բրնենք, էլի։ Կկանստը, լավը, լավը։ Հայաստան, կեզ նով երդվելիս, ձերքը զնում եմ, իմ սրտի վրա, սեղ մելու նման, որ հանկարծակի, չպետի դողից։ Ամեն զորավոր, ամենակարոր ուր ժեստավոր, ծնվում ենք այսօր, ու կեզ աղերսում, պրտի եկիրը, մայր։
որպեսի ամենօրյա աշխատանքի շնորհիվ մենք կարողանանք գիտելիքներ տալ մեր երեխաներին, որովհետև եթե ուզում ենք ունենալ հզոր պետություն, մենք պետք է ունենանք ուժեղ, գիտակից, խելացի սերունդ։ Ես հավատացած եմ, որ նրանց նման երեխաները, ովքեր ունեն հայրենասիրություն, մտածելակերպ, հայտածելակերպ, ես կարծում եմ, որ նրանք են լինելու մեր ազգը շնացնողը, մեր ինքնությունը պահողը, մեր պետությունը հզորացնողը։ Իսկ դուք ծնողներ, ինչպես Գարեգին Նժդեհն էր ասում, մայրերի ափերի մեջ է ազգի ճակատագիրը, ձեզանից է կախված, վաղը մենք ինչպիսի երկրում ենք ապրելու։ Այսքանով ավարտեցինք մեր այսօրվա ցերեկույթը։ Շնորհակալ եմ։